Դոգի նկատմամբ հարուցվել է քրեական գործ, ինչի մեջ է նամեղադրվում հրաπαրակվել են բաց առիք փաստաթղթեր։ Ոստիկանությունում քրեական գործ է հարուցվել ዶ/գ Մականունով Հայտնի Վարդան Ղուկասյանի կողմից վերահնիչ քրեական դատարանի դատավոր Արշակ Վարդանյանին ձերբարտելու արդարադատության իրականացմանը խոչընդոտելու դեպքի արթիվ։ Փաստինֆոյի տեղեկություններով քրեական գործի հարուցման առիթը հանդիսացել ዶ/գի կողմից հնչեցված ձերբարտությունների վերաբերյալ վերահնիչ քրեական դատարանի դատավոր Արշակ Վարդանյանի կողմից ՀՀ գլխավոր դատախազին ներկայացված հանցագործության մասին հաղորդումը։ Ոստիկանությունը դատավորի հաղորդման հիման վրա Նյութերի նախապատ բարձել է որ Ղուկասյանը տեղեկանալով որ մանախ մականունով հայտնի Արթուր Այվազյանին կալանավորելու որոշման դեմ բողոքը մակագրվել է վերակնիչ քրեական դատարանի դատավոր Արշակ Վարդանյանին պատասխարված լինելով արդ երկրում եւ կարծելով որ կարող է անպատիժ մնալ դատավորների եւ նրա ընտանիքի անդամների հասցեին հնչեցրել է սпарնալիկներ հայ հոյանքների ներքո պահանջել է կայացնել դատական ակտ որի արդյունքում կալանքի տակ գտնվող Այվազյանը կհայտնվի ազատության մեջ ավելին նույնիսկ նման որոշում կայացնելու համար ժամքետե սահմանել այլ խոսքով Վարդան հարապակավ սпарնալիկներ եւ հայհոյանքներ հնչեցնելով ուղագիորեն հայ միջամտել է տվյալ գործի քննությանը փորձելով դրդել կայացնելու իր ակնկալած որոշումը բացի այդ ձերpartել է դատավորին նրան մեղադրելով իր գործով իբր ապօրինի դատական ակտ կայացնելու մեջ նշենք որ դոգը տարիներ առաջ դատապարտվել է Արագացված դատակննության ընթացակարգով, այսինքն ընդունելը իրեն մեծացրած մեгаդրանքները ու դատավճիռը մտնելը օրինական ուժի մեջ։ Դատավորի կողմից ներկայացված հանցագործության մասին հաղորդման հիման վրա հարուցվել է քրեական գործ։ Հայաստանի հանրապետության քրեական օրենսգրքի 332-րդ հոդվաទី առաջին մասի եւ 344-րդ հոդվաទី երկրորդ մասի հատկանիշներով արդարդատության իրականացմանը եւ քննությանը խոչընդոտելու եւ դատավորին զրปรտելու հատկանիշներով կատարվում է նախաքննություն։ Երևան քաղաքի դատավորներից մեկը 10000 դոլար կաշառքի վերցրել ոստիկանության 8-րդ վարչությունում նյութերեն նախապատրաստվում Armlurket.am-ին հասած տեղեկությունների համաձայն քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների վարչությունում կամ բոլորին հայտնի 8-րդ վարչությունում նյութերեն նախապատրաստվում Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավորներից մեկի կողմից կաշառք վերցնելու դեպքում Armalur.com-ին հասած տեղեկությունների համաձայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արտավազ Փարսադանյանը հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել իրավապահներին եւ հայտնել, որ 2016 թվականի մայիսի 30-ին վարչական դատարանի կողմից ճանաչվել է սնանք, իսկ սնանկության գործով ղեկավարիչը նշանակվել Ալեքսանդր Կարակելյանը։ Արդյունքում ըստ Փարսադանյանի դատարանի որոշմամբ վերջինիս ցույլատրվել է հրապարակային ակարկության միջոցով վաճառել իր անձնական իրավունքով պատկանող բնակարանը։ 2018 թվականի հոկտեմբերի 28-ին Ա կարակելյանը հանդիպել է Իրանի եւ հայտնել, որ նշված բնակարանի հավանական գնորդ Գագիկ Ղաբուզյանը գույքի արխուվաճարկը բਾਰੇ հաջող կազմակերպելու համար նրան տվել է 30000 ԱՄՆ դոլար, որից 10000 ԱՄՆ դոլար գումարը վերջինս սպահել է Իրան, 10000 ԱՄՆ դոլար գումարը որպես կաշառք փոխանցել են նույն սնանկության գործով Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավորներից, մեկին, իսկ մնացած 10000 ԱՄՆ դոլար գումարն Ա կարակելյանն առաջարկել է իրեն գործարկից հետո Որևէ բողոք չներկայցնելու եւ հանդիստ պայմաններում բնակարանն ազատելու համար, որից ինքը հրաժարվել է, քաղաքացիական դիմումի հիման վրա Նյութերն նախապետրաստվում։ Որ համաինքներում ընտրություններ կլինեն, աշունդ հեժը լինելու։ Առաջիկա հոկտեմբերի 17-ին եւ նոեմբերի 14-ին Հայաստանում տեղի կունենան Աննախադեպ մեծ ցավալի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Խորհրդարանական արտահերտ ընտրությունների արդյունքներով պայմանավորված Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովը հուլիսի 22-ին 7 կողմ ձայնով որոշել փոփոխության ենթարկել իր որոշումներից մեկը՝ համազայնвори վերանշված օրերի փոխարեն ընտրությունները նշանակվել 2021 թվականի սեպտեմբերի 26-ին եւ հոկտեմբերի 17-ին։ Այս տարի Գյումրիում կկայանան Տեղական ինքնակառավարման մարմինների ՏԻՄ-ի ընտրությունները, որոնք արդեն երկրորդ անգամ կանցկացվեն համամասնական ընտրակայքով։ Առաջադրումները կսկսվեն օգոստոսին, թեև Գյումրիում մի քանի անուններ շորժանարվում են՝ նաև գործող քաղաքապետ Սամվել Բալասանյանի, ambassadork Arthur Aleksanyan-ի հոր անունները։ Սակայն ՔՊ-ն դեռ չեն ցանկանում ասել, ով է իրենց թեկնածուն։ Վանաձորում եւս նման հնճարճություններ կլինի, սակայն դեռ որևէ քուսակցություն աշտոնապես չի հայտարարել համայնքի ղեկավարի ընտանամենը 2 ամսից կայանալի կընդություններին մասնակցելու կամ տեխնատո առաջադրելու մասին։ 2016 թվականի համամասնական ընդակարքով համայնքի ավականի են ձևավորել հանրապետական լուսավոր Հայաստան, Բարգավաճ Հայաստան, հայկական վերածնունդ եւ հայ հեղափոխական դաշնակցություն քուսակցությունները ընդություններին մասնակցել, բայց անցողիկ schéma չեն հักտահարել քաղաքացիական պայմանագիրը, ՀԱԿն ու համբարձում քուսակցությունը։ Հարգելի հայեր, Եսի մեդիում տեղադրել էի իմ շատ լավ ընկեր Էդվինի ուղիղ եթերը, որը վերաբերվում է բանակին։ Ոորը վերաբերվում է բանակին, որը վերաբերվում է բանակի կadrերին, նորանշանակոր պետքան նշանակվեն, որը վերաբերվում է արտակ ծանոթացած ընթողեն կներեք, որը վերաբերվում է արտակ Դավթյանին։ Ճիշտ եմ չէ՞ ասում անունը։ Ես մի քիչ չի հիշելու խնդիր ունեմ անունների հետ։ Ուրեմն նորից ամեն անգամ եթերներից մեջ չգիտես, իսկ անթատ արտահայտում եմ պարոն Վարչապետ։ Պարոն Վարչապետը ռեզինից չի, որ քաշենք ու հարգելի Նիկոլ Փաշինյան, հարգելի վարչապետ, կյանքի գնով, մեր ընտանիքի, ընտանինքների ես անձամբ իմ երեխաների կյանքի գնով պայքարել եմ անպայքարելի մարդկանց դեմ, որբիսի մեր մարզը՝ Տաբարցեր ծուսանիշ ընդրություներին եւ Եվ երբեք հنين վերադարձ չլինի։ Ու ես երբ արտահայտվում եմ, որ մենք ենք Տերը մեր երկրի, ու երբ ասում եմ, որ հنين վերադարձ չլինի, ես այն կետի ունեմ նաև, եւ ես հիմա խոսում եմ ոչ միայն իմ անունից, այլ իմ հետևորդների Սփյուրքի մեծ մեծ հզոր հայցյան Ռուսաստանի Դաշնության հայերի Եվ ընդհանրապես մեր մարզերի կողմից եւ իմ խոսքին կմիանան նաեւ միուս մարտիկ բլոգերներ շատ հետեւորդներ ունեցող էջեր եւ կհաստատեն խոսքս, որ մենք մենք ենք Տերմե երկրի ասելով, մենք պատկերացնում ենք, որ այն են ուժերը, այն անհատները, որ պետքա ներգրավեն պետական ապարատի մեջ, բանակում, պետքա նույնպես լինեն Այն մարտիկ, որոնք հնարավորինս մակուր են եղել, իրենց անցյալ ճանապարու։ Օրինակ, շտաբը ձևավորվում է այսպես։ Ես լսելով Էդվինի եթերը, նաև անուններ եմ հիմա ասելու, որոնց իհարկե չեմ ճանաչում, բայց բայց որոշակի առումով շփվել եմ այն մարդկանց հետ, ովքեր կապ ունեն։ Եվ հիմա պետքա ասեմ, եթե մենք հանրապետականներից ազատվում ենք սանիկավոր մորքուրի փեսա հարս բարեկամ, senz սիրած, բան, senz падկերով, ապա ինչու ենք ցականյան ալիկին ներկայացնում կորպուսի հրամանատար, եթե վերջինը սանիկն է արտակ դավոցյանի։ Այսինքն՝ բանակը արդեն սկսեց միանգամից ձևավորվել փչացած տարբերակով, սանիկավոր տարբերակով։ Հարգելի պարոն Վարչապետ, ասեք ինչու։ Եթե մենք մերժենք այս բարքերին, եթե մենք մերժենք այս բարեկամական կապերին, եթե մենք մերժենք նախկինների սովորություններին ու մոլուցքներին, ապա ինչու։ Մենք էս